Մարսկենտրոնի բազում թաղամասի բնակիչները դժգոհում են, որ աղբատար մեքենան արդեն երկրորդ չափատն է, չի մաքրել աղբամանների աղբը, ինչի հետևանքով էլ թաղամասերում ավելացել է թափառող կենդանիների թիվը, իսկ գարշահոտությունը զգացվում է 100 մետրից։ Բախմեն, որ գնան երեխեքներն բերը, մեր շները լիքնեն լնում ստեղ։ Բախմեն, որ գնան, շպրտում են, գնում են։ Երկու շաբաթ, երեք շաբաթ մեկ հազիվ թե գան տանեն։ Բնակիչները մի քանի անգամ սեփական միջոցներով մեքենա են կանչել, որպեսի մաքրի աղբամանների տարածքը, սակայն 10 օր անց պատկերը նույնն է։ Շաբաթներով չեն գալի։ Ես իմ անձնական դրպանից մեր տարածքնա գումար եմ տալիս, երեխեք կան, մաքրում են, բայց էլի նույն վիճակնա։ Շները լիքրին աղբի աշիկից բերում են ընդեղ լստում։ Շաբաթներով չեն գալիս տանը։ Պատասխանատուների անտարբեր վիճակը բնակիչներին շատ է զայրացրել, վերջիններս ահազանգում են, որ նման վիճակի հետևանքով թաղամասում այլ ավելի կավելանան թափառող կենդանիները, իսկ ոչ սանիտարական պայմանների հետևանքով հիվանդություններ կարող են առաջանալ։ Պաչամատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։